Պարթևանյան, պարոն Վանեցյանը հայտարարել է, որ մի քանի օր անգամ տևելու է այս ամենը, ինքնաբուխ կարելի ասել, բողոքի ակցիա սկսեց, ասաց, որ անգամ իր աշխատասենյակն է սալինելու, հետաքրքիր է ձեր պատկերացումով իշխանափոխություն կամ որևէ ինչ-որ բան կլինի հա այս ամենի միջոցով եւ արդյոք մարդիկ այսպես ասած հավատում են հա այս ամենին եւ վերջին հույսը սա է։ Ես այսպես ասեմ, կարծում եմ շատ կարևոր նախաձեռնություն է, նույն պարոն Վանեցյանի նախաձեռնությունը եւս շատ կարևոր է։ Պայքարը կարծում եմ ընդդիմադիր ուժերի պետք է լինի ապակենտրոն ձևով։ Նախկինում, եթե հիշում եք, 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո մշտապես, այսպես կարելի ասել, միասնական ճակատով էր գործողությունները իրականացվում հայրենիքի փրկության շարժման ֆորմատներ եւ այլն։ Դա ունեցավ բնականաբար թե իր դրական կողմերը, թե նաեւ ինչ որ իմաստով բացասական, քանի որ Նիկոլ Փաշինյանը բոլոր դեպքերում դեռևս իշխանության։ Այս անգամ գործողությունները, եթե տեղի ունենան ապակենտրոն ձևով, նպատակ ունենալով մեկ միասնական, այն է այս իրավիճակից դուրս գալու, ես իսկապես տեսնում եմ նախադրյալները, որ հաջողությամբ սակվեն։ Ընդդիմադիր բոլոր ուժերը, կարելի ասել, պետք է համախմբվեն այդ նպատակի շուրջ, բայց իրենց գործողություններում, եթե լինում են ապակենտրոն, դա բավականին խոստումնալից կարող է լինել։ Ամեն դեպքում մենք այդ գործողությունը 2020 թվականի նոյեմբերի 9-ի աղետալի փաստաթղթից հետո չենք տեսել։ Բայց հիմա մենք հասել ենք մի այնպիսի կետի, որ նույնիսկ լեզուս չի պատտվում այդպես ասել, բայց ստացվում է նոյեմբերի 9-ի փաստաթղթից ավելի վատ վիճակում ենք հիմա։ Եվ շատ կարևոր է, որ մեր հասարակությունը եւս այդ իրավիճակը իսկապես հենց այդպես էլ գնահատի։ Ես կարող եմ մի բան էլ ասել, որ մեր հայրենակիցներից շատ-շատերը միստվար զանգված շատ հստակ պատկերացնում են ուր ենք հասել։ Այսինքն այստեղ մենք համոզելու խնդիր չունենք։ Ավելի շատ խնդիրը նրանում է, որ մարդիկ թմբիրից դուրս գան, որ մարդիկ իսկապես լինեն ակտիվ։ Լինի դա ցանկացած տեսակ գործողություն։ Գալով, միանալով պարոն Վանեցյանի գործողությանը, գալով, միանալով մեկ այլ ընդդիմադիր ուժերի, որոնք առաջիկայում կտեսնենք նաև հենց դրանց վերաբերյալ հայտարարությունները։ Այստեղ ուղղակի կարևորը չլինել պասիվ, լինել ակտիվ։ Իսկապես սա է։ Պարոն Վարդևանյան, այսպեսի մի հարց է, իշխանությունը այն, որ արդեն իր սխալները արել է, մարդիկ արդեն քիչ-քիչ գիտակցում են, հա, սխալների մասին, բնականաբար ձեր խմբակցությունը, հա, որպես ընդդիմություն, հետաքրքիր է ձեր մեկնաբանմամբ հասկացել արդյոք իր սխալները արած եւ ինչ կասեք դրա մասին։ Անդիմությունը միանշանակ։ Որտե՞ղ պարոն Փաշինյանը հրապարակային ասաց, ես մեղավոր եմ եւ այսպես ասած թողություն, հա, եղավ իր կողմից։ Գիտեք, ես կարծում եմ կան իրավիճակներ, որում եթե դու հայտարարում ես, որ դու մեղավոր ես, դրան պետք է հետևի մի հետևանք։ Պատկերացրեցիք, կան իրավիճակներ, երբ ենթադրենք, չգիտեմ, էթիկայի կանոն ես խախտում, ասում ես մեղավոր եմ այդ հարցում, դրանից հետո պարզապես դա անցնում գնում։ Այնպիսի հարցերում, որում Նիկոլ Փաշինյանը ընդունեց իր մեղավորությունը, դա գիտեք ինչին է նման, որ բժիշկը վիրահատելու ընթացքում հայտնի, որ ինքը մեղավոր է, որտեվ ինքը բժիշկ չէ, բայց վիրահատություն է իրականացնում։ Այդ ժամանակ երևի թե առաջին բանը այն է, որ ինքը պետք է դուրս գա այդ սենյակից եւ գա իրական բժիշկը։ Ու առնվազն տրամաբանությունն է սա։ Նիկոլ Փաշինյանը ինչ հայտարարեց։ Հայտարարեց, որ բանակցային պրոցեսը ինքը տապալել է, այսինքն չի կարողացել որևէ մի դրական արդյունքի հասնել։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ պատերազմը Շուշիի համար, չնայած Պուտինը նաեւ Ռուսաստանի Դաշնության նախագահ լրիվ այլ հանգամանքներ էր նշում, համանախագահող երկրների բոլոր ներկայացուցիչները հերքեցին դա եւ ի վերջո փաստաթղթերը եւս դա հերքել են, ինչեւե դա էլ հայտարարեց, բայց ամենակարևոր, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ գիտեք, եթե պատերազմ չլիներ, էլի նույն վիճակն էր լինելու, ուղղակի առանց զոհերի։ Այսինքն գիտակցված գնացել է նրան, որ մենք պարզապես զոհեր ունենանք, նման բառամթերք օգտագործել հայրենիքի պաշտպանությանը իրենց ամենաթանկը, կյանքը նվիրած մարդկանց նկատմամբ, իրենց հարազատների նկատմամբ, ես երբեք չէի պատկերացնի։ Եվ այդ իմաստով նույնիսկ կարծում եմ, գիտեք, մեղմ ասած լավ էր, որ մենք ազգային ժողովի դալիճում չէինք, երբ նման հայտարարություններ հնչում էին, որտեղ դրան համարժեք արձագանքը ես չեմ էլ պատկերացնում։ Կարծում եմ դրան նաև հենց համարժեք արձագանքի ինչ որ տրամաբանության մեջ կարող եք նայել զովացների, հարազատների կողմից հնչեցվող խոսքերը, որոնք իսկապես զգացվում է, որ այնպիսի մեծ վիրավորանք են ստացել, որը միգուցե երևի չէին պատկերացնում, որ այդ աստիճանի էր։ Նորից գալով հենց ձեր հիմնական հարցին, այո, ընդդիմությունն էլ է ունեցել սխալներ, միանշանակ, ուղղակի ընդդիմության սխալները, մեղավորությունը
Անհամեմատելի է Նիկոլ Փաշինյանը իշխանության ընթացքում սխալների հետ։ Ուղղակի անհամեմատելի է։ Ես կուզեի, որ տենց լիներ։ Այսինքն մեր սխալներն էլ ու նրա սխալներն էլ լինեին այդպեսին, բայց ցավոք այդպես չէ։ Եվ ավելի վատ տեղ ենք գնում։ Մենք իրականում շատ վատ տեղ ենք գնում։ Այսպիսի տեմպերով կամ քաղաքականությամբ, որ Նիկոլ Փաշինյանը հիմա առաջնորդվում է, սա Հայաստանի, Արցախի հետ կապ չունի։ Եվ հետևաբար դա պետք է կանխել։ Պարոն Վարդևանյան, ամեն դեպքում ինչպես եք պատկերացնում իշխանափոխության պրոցեսը։ Ես կարծում եմ, որ դրա հիմնական մեխանիզմը ես տեսնում եմ նրանով, որ հայ ազգը համախմբվի այն օրակարգի շուրջ, որ մեզ համար անընդունելի է այն, ինչ անում է Նիկոլ Փաշինյանը, այն, ինչ անում է իր իշխանությունը, իր քաղաքական թիմը, եւ այդպիսի վարքագիծ ունեցող թիմը, իշխանությունը չպետք է լինի իշխանություն, պետք է հեռանա իշխանությունից։ Ես կարծում եմ, որ այս գաղափարի շուրջ համազգային միասնություն, բողոքի ակցիաները, ցույցերը հանգեցնելու են այդ արդյունքին, այլ ելք չկա, այլ տարբերակ չկա։ Պարոն Վարդևանյան, ու այսպիսի մի հարցա, վերջին հարցը, ազգային ժողովի քարոյա նստաշրջանը դուք բոյկոտեցիք, ասելով, որ մեկնում եք Արցախ, սակայն չստացվեց Արցախ մեկնելը, հանրության միստվար զանգված, ասաց, որ ահա տեսեք, իրենք կարծես համագործակցում են, հա, Նիկոլ Փաշինյանի հետ, այսպես ասած, եւ իր այսպես ասած հարցերից խուսափ հարց ու պատասխանի ժամանակ թեկուս խուսափում էին, ինչ կասեք դրա մասին, հանրությունը կարծես ինչ-որ տարակուսանքի մեջ է հայտնվել։ Գիտեք, մեր հանրությունը վստահ եմ շատ լավ տեսել է օգոստոսի 2-ից, մենք ինչպիսի աշխատանք իրականացրել ենք ազգային ժողովում, եղել են դեպքեր, որ կարող ենք ավելի էֆեկտիվ լինել, չենք եղել, բայց նաև մենք բարձրաձայնել ենք գրեթե բոլոր հարցերը, որոնք կային, անվտանգայինից մինչև Արցախի հարց, սոցիալ-տնտեսականից մինչև իրավական խնդիրներ, դրանք բոլորը բարձրաձայնվել են, բայց մյուս կողմից նաև տեսնում ես, թե ինչպիսի ոչ ադեկվատ, անհասկանալի վարքագիծ է դրսևորում այս իշխանությունը, նույնիսկ կարծես թե իրավիճակներ են լինում, որ ուղղակի սթափության դեֆիցիտ է նկատվում։ Մենք դրանից ելնելով երբևէ խուսափել ենք, իհարկե ոչ, խնդիր ունեցել ենք խուսափելու երբեք, արդյունավետ էր այն մոդելը, որ ընտրեցինք այս քարոյի համար, ես կարծում եմ այո, որովհետև տրամաբանությունը ինքնին արդեն հուշում էր նաև ապրիլի 5-ի հանրահավաքից հետո, որ մեր գործողությունները պետք է փոխվեն, ավելանա փողոցային պայքարի բաղադրիչ, եւ դուք նայեք այդ ամբողջին այդ շղթայի տրամաբանության մեջ, եւ մեր հայրենակիցներին էլ կամ հանրության այն զանգվածին, որը դրանում փորձում է ինչ-որ մի դավադրություն տեսնել, դավադրություն չկա, կա հստակ մի բան, դա օրակարգն է, համազգային, որտեվ ես դա համարում եմ իսկապես համազգային օրակարգ, այս իշխանություններին հեռացնելու, որտեվ այն իշխանությունը երբևէ, ով էլ լինի, լինի Նիկոլ Փաշինյանը թե մեկ այլ, եթե պատկերացնում է, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, եթե պատկերացնում է, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է կզած լինի միջազգային հարաբերություններում, տեղ պետք է չունենա իշխանության մեջ, այսքան բան, սա կարմիր գիծ է, եւ այլևս այդ կարմիր գիծը շատ ընդգծված պետք է ֆիքսվի, սա է մեր օրակարգը, այդ ուղղությամբ էլ շարժվելու ենք։ Thank you.